Գել դե ֆակտո ոչ մի բան չի կատարվում հիմնական։ Ինչու՞։ Եթե ուրեմն այս ապրելյան գործընթացները տեղի ունեցան, որը վարչապետի թիմակիցները անվանում են հեղափոխություն, իրականում դա հեղափոխություն էր էլեկտորատի գիտակցության մեջ եւ իշխանապողություն պետական կառավարման համակարգում, այսպես ասենք, որովհետեւ ի վերջո վարչապետը սահմանադրության համաժողովի համապատասխան է զբաղեցել իր պաշտոնը եւ բոլոր գործընթացները եղել են սահմանադրության համապատասխան, բայց հեղափոխությունը գիտակցության մեջ եղել էր եւ բնականաբար յուրաքանչյուր հեղափոխության թիվ մեր հարցը դա իշխանության հարցն է։ Մեկ տարի պետք է լինում, որպեսզի նոր ստեղծված իրավիճակում, որտեղ նշեցիք էլեկտորատի գիտակցության մեջ տեղի ունեցել հեղափոխություն, դա նշանակում է, որ Հայաստանի քաղաքական դաշտում գործող կուսակցությունները իրենք պետք է ադապտացվեն ստեղծված իրավիճակի, այս հեղափոխական նոր պահանջների և համապատասխան վերաիմիջավորման կամ ավելի շատ հայտնի ռեբրենդինգ իրականացնեն։ Բայց երբ մենք տեսնում ենք, որ համառոտ ընթացքում որևէ կուսակցություն չի բարեհաճում ընդհանրապես տեղի չշարժվել և վերաիմիջավորման ուղղությամբ որևէ աշխատանք չի կատարվում, իդեպ որքան տարօրինակ թվանավայրտուն է հանրապետական կուսակցությունը, որովհետև առաջին հերթին նրան է պետք ռեբրենդինգ ենթարկվել, առաջին հերթին։ Ավելի, մենք տեսնում ենք, որ սեպտեմբերի 23-ից հետո կուսակցությունները, որոնք որ պարտվեցին աժանտրությունների, Երևանի ավական ընտրությունների ժամանակ, առաջարկին Բարգավաճ, Հայաստան, Դաշնակցություն, Ռուսդաշնակ, նրանք նույնպես սեպտեմբերի 23-ից մինչև սեպտեմբերի 30-ը ժամանակահատվածը որևէ գործողություն չարացին, հաստատապես այդ ընտրությունները պարտություն էր։ Առաջինը իշխանության հարցը պետք է լուծվի, երկրորդը այս ժամանակ այլևս անիմաստ էր գնում եւ դրա համար ընտրվեց դեկտեմբեր ամիսը, 50 օր է մնացել, սակայն այսօրվա ընթացքում դեռևս այդ կուսակցությունները որևիցե գործողություն չեն իրականացնում թաքնված կարճաշարժի ձևով, ընդհանրապես որևիցե գործողություն չեն իրականացնում։ Դա հասկացանք, Իմ Քալդաշինը կլինի վարչապետի կամ քաղաքապետի կամ Իմ Քալդաշինը կլինի վարչապետի կողմից ղեկավարվող, եթե ընդունվի ընտրական օրենսգրի կամ համաստական ծուցակով, ընդհանրապես խնդիր չկա, այնտեղ բաստոն իրենք անցողիկ են ու առաջի տեղն են զբաղեցնում, այստեղ խնդիր չկա, հասկացանք։ Ինչ որ չափով, ասենք, նշումները թույլ նախընտրական կամպայների նշումները ընդամենը իրականացնում Բարգավաճ Հայաստանը, ինչ որ չափով, ինչ որ հանդիպումներ, մեջ կուսակցության դասակցությունների, ինչ որ կուսակցության ղեկավարները, ասենք, ինչ որ 1-2-3 համային գնում այդ գործողությունը փորձում իրականացնել, ասենք, սա նշումներ է, ասենք, ոչ ավել, բայց մյուսների տեսակետից մենք մյուսների հարցում ենք ընդհանրապես որևէ ձեր շարժ չեն տեսնում, ոչ թե նախընտրական ինչ-որ թաքնված կարզաշար կամ թաքնված նախընտրական կամպանիա չի ասում, ընդհանրապես կենտրոնության նշաններ չկան, որ վարչապետի մոտ ինչպես կադրային քաղաքականությունը, այնպես էլ ընդհանրապես երկրի ներսում և արտաքին քաղաքական շատ հարցերում տեսանել է դառնում այդ հարցերի նկատմամբ դրսևորվող իրավիճակային մոտեցումները։ Մի ամիս առաջ վարչապետը նշում է, վարչապետը կամ նա ներկայացուցիչը, որ սև ու սպիտակ կա, հեղափոխական հեղափոխական կա, այսինքն բարիկադ էր կառուցվում, մեկ ամիս հետո ասում բարիկադը այլևս պետք չի, որտեղ օկտեմբերի 2-ը եղավ, անցավ, հիմա բարիկադ պետք չի, այսինքն սա մեկ ամսվա ընթացքում է, թե դուք կարծեք ես փող, սա իրավիճակից ելնելով ես այդպես անում, այն ժամանակ իրավիճակը այնպես է, հենց ես ուզում, այսպես հիմա ուրիշ իրավիճակ է, օկտեմբերի 2-ից հետո հիմա ուրիշ ես ասում, վարչապետի մոտ լավ ստացվեցին համակարգը քանդել, այո, լավ ստացվեց, նրան գնացին, բայց վարչապետի եւ նա թիմակիցների մոտ չի երևում ապագայի զարգացման ստրատեգիան, ի վերջո Հայաստանը 5-10-15 տարի հետո ինչպիսի երկիր է լինելու, ինչպիսի սահմանադրություն է ունենալու և այստեղ նաև ինչպիսի նորընտրական օրենսգիրք է ունենալու, այդ ձեր տված հարցին, ինչպիսին է լինելու, որտեղ դու ընտրական օրենսգիրք չես գրում, որ ասես այդ սա լավ է, թե վատ է, դու ինչ-որ մի վեկտոր ես ընտրում զարգացման, որտեղ գրում ես սահմանադրություն և սահմանադրությունից բխող բոլոր օրենքներ արդեն համապատասխանեցնում ես դրան։ Մենք տեսնում ենք արտաքին քաղաքականության մեջ, որ ՅԱՏՄ-ի մոլերան ջատագով է դարձել վարչապետը, որ բացի ՅԱՏՄ-ից ինքը ուրիշ ոչի բան չի տեսնում, ոնց որ իր գլոբուսի վրա աշխարհը սկսում է Կալինինգրադից ավարտում է Վլադիվաստոկով, հասկանում եք, իսկ միաժամանակ մենք տեսնում ենք, որ ֆրանկոֆոնիան անցավ և արդյունքները մենք չենք տեսնում, ֆրանկոֆոնիան ինչպես պետք է ծառայի Հայաստանի
դերակատարման համար 10-15 տարի հետո, դու պետք է մտածես 10-15 տարի հետո, դու չես մտածում 1-2 տարվա կատարվածքով, հենց եկեք ղեկավարը դա է։ Չենք տեսնում նրա այցերը եվրոպական երկրներ, բացի ասենք Բրյուսելից, որը գագաթաժողով կար, բացի Նյու Յորքից, որը ՄԱԿ-ի հետ կապված գագաթաժողով կար, իսկ ինչ աշխարհում, բացի Մոսկվայից ուրիշ քաղաք չկա, չկա Բեռլին, չկա Փարիզ, չկա Լոնդոն, չկա, չգիտեմ ասենք, Վիեննա, չկա Վաշինգտոն, չկա Թերան, չկա Դելի, չկա Պեկին, Տոկիո, այսինքն երկրներ, որոնք որ աշխարհում ինչ-որ դերակատարություն ունեն։ Դուք տեսել եք նրա արտաքին քաղաքականության հայեցակարգը այս 6 ամսվա ընթացքում, որը դրա վարչապետի, այսպես ասենք, հա, կան նրա թիմակիցների կողմից նշվող այդ արտաքին քաղաքականության հայեցակարգի գոնե հիմքեր, էլ ասենք, այն ամենա հիմնական կետերը, որի մասին դրվի, որի մասին գրվի, որից իմանան, թե լավ ապագայում բացի յատամից ուրիշ ինչով ենք զբաղվելու, ոչ մի բան չկա, ասենք, այդ ուղենիշերը հայեցակարգի չկա, այսպիսի հաճախականության, կամ ավելի քիչ հաճախականությամբ է նախկին նախագահ Սերժ Սարգսյանը գնում Մոսկվա, լրատվական դաշտում մեծ աղմուկ է բարձրացնում, հա, կային հրապարակախոսներ, արևմտամետներ իրենց անվանող գործիչները, որոնք գրում են, ահա, էլի գնաց Մոսկվա, հարցը լուծելու, ահա, վասալային քաղաքականությունը շարունակվում է, բայց երբ որ հիմա մենք տեսնում ենք վարչապետը շատ ավելի հաճախ է գնում Մոսկվա, որովհետև մենք չենք լսում այդ տվյալ, հա, գործիչների բողոքի ձայնը, բայց հիմա ինչու չեք գրում, որ բացի, այսպես ասած, Մոսկվայից ուրիշ տեղ չի գնում, ինչա, վճարողներն են բանակել, այսպես ասենք, դատարձը վճարումը, թե պատը չկա տեղ գրելու, դա համար ասեմ էլ, մի քիչ օբյեկտիվություն պետք է պահպանեք։ Իհարկե, դեսպանը հեռացող է, բայց ԱՄՆ դեպարտամենտը հեռացող չէ, սա մասին պետք է իմանալ, եւ դա դեսպանի անձնական տեսակետ չէ, որտեղ ժամանակին մենք ունեցանք մի քաղաքական գործիչ, հանրապետականից, որ նշում է, որ դա դեսպանի անձնական տեսակետն է։ Այո, դեսպանը միգուցե հեռացող դեսպանի հեռացող մեսիջը, բայց արդյոք պետ դեպարտամենտը էլ հեռանում, ոչ, եւ այստեղ է խնդիրը գալիս, երբ որ դու ճանաչես արտաքին քաղաքականության հայեցակարգ, որի մեջ Ղարաբաղը կարևոր տեղ է պետք է զբաղեցնի, բնականաբար արդեն որոշակի մեծ դեսպաների միջոցով, հեռացող դեսպաների միջոցով, որոշ երկրներ մեսիջներ են փոխանցում, այսպես ասենք, ստուգելու հասարակության կամ իշխանության վերաբերմունքը, նա մեսիջային բնութել ունի իհարկե, կարող եք այդպես էլ ուրեմն գնահատել, հասկանում եք, քանի որ ասենք դու չունես որևէ կոնկրետ պատկերացում հայեցակարգային մոտեցում, հետո մենք միսկ այդ մադրիդյան սկզբունքները ընդունում ենք, թե չենք ընդունում, թե ասում ենք դա ինչ-որ բանակցել ենք, դա այլևս նշանակություն չունի, ջնջում ենք, զրույց ենք սկսում, հասկանում եք, պետք է հստակություն մտնի, ես չեմ ասում սա ճիշտ է, կամ նաեա ճիշտ է տվյալ հարցի վերաբերյալ ջնջեն, ասենք չեղարատանենք մադրիդը, թե չէ, ես ասում եմ, պետք է ունես հայեցակարգ, որպեսզի քո երկրի բոլոր ղեկավարները իմանան, թե տվյալ հարցի վերաբերյալ ինչ են պատասխանելու, այս է խնդիրը, ձեր հաղթանակի դեպքում կոնկրետ ով է լինելու բանետ ազգային ժողովի նախագահ, կշիռ ունեցող քաղաքական գործիչ, թե կշիռ չունեցող քաղաքական գործիչ, թե ընդհանրապես ինչ որ ասենք, հա, ինչ որ մյատ ուրիշ դերասեն եւ այլն, էլի դա դուք պարզեք, չի բացառում, որ եթե կուսակցությունները այսպես իրավիճակային մոտեցում դրսևորեն, հանրապետական հավաքի 2% խոսքը օրինակ, չգիտեմ հավաքի թե չէ, բայց եթե մյուսները չեն գործում, եկեք ասար հանրապետական հավաքի 2% եւ օգտվելով այդ բոնուսային համակարգից, որ կա 30%-ի միան հնարություն, դա ասենք ինչ որ անցնել եւ ինչ որ խմբակցում ունենալ, եթե չգիտեմ կլինի թե չլինի, որովհետեւ առաջ պարզել, որ չէ լինելու, որովհետեւ ենթադրում ենք, որ կուսակցությունները ակտիվ գործունեություն կիրականացնեն, էլեկտորատին կձգեն դեպի իրենց եւ հանրապետականը բնականաբար դուրս կմնա, բայց նաև ձգելով իրենց ինչ-որ չափով ընդդիմություն կլինի այս իշխանը, ասենք վարչապետի թիմակիցներին, հիմա ճիշտ ասած մի քիչ, քանի որ նրանք անշարժ վիճակում են, արդեն մի քիչ դժվարում ենք ասել։